հետաքրքրություն արտահայտեց, ինչը տեղին է եւ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր ցուցանիշները պատվաստման հասցնենք մեր թիրախային կետերին, վարչական եւ օրենսդրական փոփոխությունները արված են եւ առաջիկայում էլ կտեսնենք, թե ինչ լրացուցիչ ուրեմն միջոցներ պետք է կիրառենք, որպեսզի քաղաքացիները պատվաստման ընթացքին ավելի ակտիվ մասնակցեն։ Այսինքն հնարավոր է, որ պարտադիր պատվաստման համար օրենքը ինչպես վարչապետը նշեց։ Տեսեք, մենք պարտադիր պատվաստման օրենսդրական արդեն իսկ ունենք նման հնարավորություն, մենք նոր ընդունելու որևէ խնդիր չունենք։ Մեր բնակչության ուրեմն սանիտարի համաճարակային պաշտպանության մասին օրենքով հստակ պարտադիր պատվաստումների կետը նախատեսված է, բայց մենք, ինչպես գիտեք, արդեն իսկ հոկտեմբերի 1-ից ուժի մեջ է մտել սահմանափակումների որոշակի փաթեթ, եւ առաջիկայում էլ կտեսնենք, թե լրացուցիչ ինչպիսի միջոցներ պիտի կիրառենք, որ պատվաստումների գործընթացը արագանա։ Եկի դախարար, երբանից են տեղեկատվումի աշխատակիցները սկսելու առաջին այցերը, արդյոք այնքան ստաբլ շոուից սկսեն, արդյոք տեղեկատվումն ունի բավարար ռեսուրս, որպեսզի սկսի բոլոր հիմնարկներն ստուգումներ անցկացնենք միաժամանակ, հասկանալը չէ, որ բացի պետականից կան նաև հազարավոր մասնավոր հիմնարկներ, եւ առաջ ներդրություն տրվել է այս կամ այն հիմնարկին, սկզբունքով է որոշվելու առաջինը որ հիմնարկներն են։ Ես կխնդրեմ այդ բոլոր հարցերը ուղղել իհարկե տեղեկատվական մարմիններին, ես չեմ կարող նրանց փոխարեն պատասխանել, բայց ես վստահ եմ, որ մեր ռեսուրսները, վարչական ռեսուրսները բավարար են եւ հնարավորինս մաքսիմալ խստորեն կհետևի տնտեսվարողների, քաղաքացիների կողմից սահմանված պայմանների կատարմանը։ Հիմա ընկերությունը զուգահեռ է յուրաքանչյուր չպատասխանած արտադրի հաշվով, այսինքն եթե 5 հոգի չեն պատասխանել, 5 անգամ այդքան զուգանկի չափը չէ։ Ես նորից կխնդրեմ, որպեսզի տեսչական նմարմիններին ուղեք, որտեղ դա իրենց իրավունքներն են։ Իրավունք ունի ներխուժել տեսչական մարմնի աշխատողը, ով գրասենյակային տարածք, մասնավոր գրասենյակային տարածք կամ արտադրամաս։ Որևէ արտադրություն։ Տեսչական մարմինները ունեն օրենքով սահմանված բոլոր դիազորությունները, ներխուժելու մասին չեմ կարծում ինչ-որ հարց կա ներխուժելու։ Տեսչական մարմինները այսօր են իրականացնում են որոշակի ստուգման աշխատանք։ Կարծում եմ որևէ արտահայտման չկա։ Այսինքն իրավունք ունեն մտնել օֆիսի տարածք եւ պահանջել տես։ Նորից կսկսենք, տեսչական մարմինները ունեն բավարար դիազորություններ, որպիսի ստուգեն օրենքով եւ կանոններով ներողություն որոշումներով սահմանված պայմանները։ Տիկին Ավանեսյան ծառայություն ձեզ խնդրելա որպես COVID-ի դեմ պայքարող առաջին հատուցում գտնվող Պաշտոնյանից բարձրացան իհարկե գիտեմ որ սա ձեր ոլորտի խնդիրը չէ, բայց հասարակական տրանսպորտի մարդկանց այդ քեր բեռնվածությունը, որովհետև խայտառակ վիճակ է Երևանի հասարակական տրանսպորտում, եւ իմ հարցը հետեւյալի մասին է, դուք նշեցիք, որ կա 14000 ակտիվ վարակագիր, որից 176-ը պատվաստված եւ հիվանդանոցի անհրաժեշտություն ունի, այսինքն այստեղից ենթադրելի է, որ կան պատվաստված եւ վարակվածներ, որոնք հիվանդանոցում չեն, կխնդրեմ նաեւ նրանց թիվը նշել։ Տեսեք, այո, ինչպես նշեցի, 176 ունեցել են որոշակի սիմպտոմներ, թեստավորվել են, դրական են եւ ուրեմն ունեն նաեւ հիվանդանոցային բուժման կարիք, բայց գիտեք, մենք չենք կարող այսպես ամբողջական պատկերը ունենալ, երբ որ անձը անպատվաստելուց հետո կարող է վարակվել, բայց առանց որևէ սիմպտոմ տանել հիվանդությունը, ինչն էլ հենց նպատակն է պատվաստման, կամ թեթև ինչ որ հարբուխային սիմպտոմներով տանել հիվանդությունը եւ հաղթահարել, ինչը խոսում է, որ պատվաստումները աշխատում են, արդյունավետ են եւ դա արդեն փաստված հանգամանք է։ Դրանք իսկապես նվազեցնում են թե հոսպիտալիզացիան, թե ծանր, ծայրահեղ ծանր եւ մահերը։ Եվ հարցի մյուս մասին, այո, պետք է շեշտեմ, որ տրանսպորտային միջոցներում իհարկե սահմանված կանոնների հետեգումը բավարար չէ, եւ ես եւս իմ գործընկերներին նորից խնդրում եմ ավելի մեծ ուշադրություն դարձնել այս ուրեմն ոլորտում կանոնների պահպանման վերահսկողությանը։ Ինչ նախարար, խնդրում եմ հիշեցնել Հայաստանի ողջ բնակչության քանի տոկոսը պատվաստված եւ համաշխարհային միջինքի ինչքան է, որպեսզի մերում գտնի ները կարողանան ավելանալ։ Այո,
բնակչության 14%-ի, ուրեմն 14%-ը արդեն իսկ ստացել է առաջին դեղաչափը, եւ ինչպես այսօր նշեցի, եվրոպական մի շարք երկրներ արդեն 90%-ից ավել պատվաստում են իրականացրել, եւ առանձնահատուկ պետք է նշեմ, որ սա միայն եվրոպական երկրն է, ինչի վերաբերում նույն արաբական երկրներում 90% ցուցանիշներ կան, եւ ընդհանուր համաշխարհային ուրեմն միջին տոկոսները բավական բարձր են։ Լսեք, վարչապետին խոսքում ասաց, այդ չգաք, ինձ խնդրեք սրանից հետո, որ որոշ մարդիկ չպատրաստեն։ Այսինքն կառավարությունում ես ուզում եմ հասկանալ, նման պրակտիկա կա, որ չնայած կա այսպես կանոն, կա պահանջ, որ պետք է պատրաստեն, բայց մարդիկ գնում են խնդրում են վարչապետին, որ գիտեք, պարոն վարչապետ, եկեք թող այս մարդը չպատրաստի, դուք ինչ կասեք, դուք անձամբ խնդրել ենք վարչապետին, որ որոշ մեկը չպատրաստի, կամ տեղյակ եք, կամ ընդհանրապես ինչ վերաբերմունք ունեք վարչապետի այս խոսքերի հետ կապված։ Խոսքը, գիտեք, վերաբերում էր ոչ թե ուրեմն խնդրելուն, այլ շատերը ներկայացնում են որոշակի հակացությունների իրենց պատկերացումները, որ օրինակ ունեն, չգիտեմ, շաքարային դիաբետ, եւ ասում են, որ գիտեք, պատվաստումը ինձ ցուցված չէ եւ չգիտեմ նման հանգամանքներ, բայց այդ քաղաքացիներին վերացուցիչ, ուրեմն, թե բժշկական հետազոտությունների, եթե դրա կարիքը եղել է, բայց ընդհանուր առմամբ բոլոր այն արգումենտները, որ հնչել են, որ չեն կարող պատվաստվել, ի վերջո պարզվել է, որ դրանք ոչ թե հակացում են, այլ հակառակը ուղիղ ցուցում են պատվաստմանը։ Եվ պետական ապարատում այս պահին գրեթե կարծում եմ մարդ չկա, որը որ չունի կոնկրետ ուրեմն բացառությունների շարքից չէ եւ պատվաստած չէ։ Ես չհասկացա, եթե այդ բացառությունները թույլ են տալիս մարդկանց չպատվաստվել, վարչապետին դիմելու կարիքը հետեւաբար ո՞րն է։ Ես չեմ կարծում, որ խոսքը ուղիղ դիմելու մասին էր, այլ հարցը բարձրացնելու մասին էր։ Մի հարցը կներեք, դուք համարում եք, որ հաշվի առնելով նաեւ վարչապետի դժգոհությունը, որ այս կամպանիան պատրաստելու այդ թվում ձեր նախարարության կողմից կարելի է ձախողված համարել։ Ես չեմ կարծում ձախողված կարելի է համարել, բայց չեմ էլ կարծում, որ հաջողված համարել կարելի է։ Որտե՞ղ է ձախողված։ Եթե դուք մինչև հիմա 14% եք ապահովել, եթե դուք եկել եք 24 միլիարդ դրամ գումար եք գրացուցիչ ուզում, ընդ որում ասում եք, պետք է դեռ մտածել, ինչ քաղաքականություն մշակել, որպեսզի մարդկանց համոզեք։ Այսինքն տարի ու կես, արդեն 2 տարի է կորոնավարակ աշխարհում կա, առավելևս Հայաստանում, դուք մինչև հիմա չգիտեք, թե ինչ միջոցներ պետք է մշակվեն, որպեսզի մարդկանց հրամցնեք ինֆորմացիան պատշաճ, որպեսզի մարդկանց համոզեք եւ այնպես կառավարեք, որ դուք այսքան շատ մահեր չունենաք։ Իդեպ դուք մինչև այսօր խուսափում եք հրապարակել մահերի թվերը ըստ տարիքային խմբերի։ Ես կխնդրեմ, որ դուք ուշադիր լինեք մեր հրապարակումներին։ Մենք ինչ որ ես բարձրաձայնել եմ, որ կհրապարակենք, հրապարակել ենք, եւ այդ թվում էլ հենց մահերի սերատարիքային, հիվանդացածների սերատարիքային կազմը։ Ինչ վերաբերվում է 2-3 միլիարդին, որ այսօր կառավարությունը հատկացվեց, այս միջոցները ուղղվում են կորոնավիրուսային հիվանդությամբ, ուրեմն քաղաքացիների բուժման ծախսերին եւ պատվաստումների մասով չեն այս գումարները ուղղվում։ Տիկին Ավանեսյան, Մոդեռնան երբ արդեն կդրվի գործունեությունը։ Այսօրից բաշխման գործընթացը սկսվել է, վաղվանից պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները կունենան։ Եվ հնարավորություն կա մարդկանց մտածել, քան որ 50,000 խմբաքանակ է, ասում են, եթե մեր պատվաստումը հետո սահմանված ժամկետի ավարտից հետո երկրորդ դեղաչափը լինի, մենք ուրեմն 50,000 դեղաչափը հաշվարկված է 25,000 հոգու համար, եւ մենք այդպես էլ ուրեմն բաշխումը իրականացրել ենք միանշանակ, իհարկե, ով որ կստանա առաջի դեղաչափը, կունենա երկրորդի հնարավորություն։ Նախարար Նիկոլ Փաշինյանը նաեւ ծածկել է պատվաստման վերաբերյալ կես միջև հիմա ձերբական մասնակցել չկա՞ն։ Կխնդրեմ այդ հարցերով իհարկե իրավապահներին դիմել, բայց բոլոր այն ահազանգերը, որը որ մենք ստանում ենք, միանշանակ փոխանցվում են իրավապահ մարմիններին, որոնց որպեսզի նրանք կարողանան պարզել իսկությունը եւ հետագա գործընթացներ իրականացնել։ Ծավալներ կան, այսինքն մասնավոր։ Չեմ կարող ասել դա այդ հարցերով իրավապահներին։ Նախարար, մի հարց, գիտեք, որ տեղեկություն եղավ, որ Բաքվից ինքնաթիռով այսպես փոշտանգված դիակներ են տեղափոխվել Երևան, ես մի քանի հարց ունեմ։
Դերյակ եք դուք արդյոք Ես ճիշտնասած չգիտեմ այդ ինֆորմացիայի մասին։ Դերյակ եք դուք արդյոք նման դեպք եղել է իրոք Բաքվից ինքնաթիռով կամ ոչ ինքնաթիռով խոշտանգված հայ զինվորականների կամ հայաստանցի քաղաքացիական անձանց դեր են տեղափոխվել եւ եթե այո, քանի՞ս են եղել մի փոքր մանրամասներ հայտնի։ Որևէ տեղեկություն չունեմ ու չեմ կարող հրապարակել։ Տիկին Ավանեսյան, ես ես ուզում եմ հարցնել կառավարության սեպտեմբերի 14-ին այս թվականի ընդունված 1474-ին որոշման մասին, որի համաձայն ուրուցկաբանական եւ արյունաբանական հիվանդությունների բուժման եւ շարունակական հսկողության համար տրվել է 550 միլիոն դրամ, բայց տեղեկություններ ունեմ, խնդրում եմ հաստատել կամ հերկել եւ մեկնաբանել, թե ինչու այդպես, տեղեկություններ ունեմ, որ այդ գումարը դեռ կառավարությունում է եւ չի բաշխվել հիվանդանոցների միջեւ, եթե իսկապես չի բաշխվել, ապա ի՞նչն է պատճառը։ Տեսեք, վերաբաշխումների արդեն հրամանները արված են, ես չգիտեմ կոնկրետ, եթե ունեք որևէ հիվանդանոց, որը ֆինանսավորման ստացման հետ կապված խնդիր ունի, խնդրեմ ասեք, տեսնենք ինչ ունի խնդիր։ 550 միլիոն հիմա որտեղ է։ 550 միլիոնը բաշխման հրամաններով տեղաբաշխվել է համապատասխան պայմանագրային միջոցների, գումարների շրջանակներում, հիվանդանոցների ուրեմն շրջանակներում, բայց դա չի նշանակում, որ 550 միլիոնը հենց վաղը փոխանցվելու է հիվանդանոցներին, դա արվում է ֆինանսավորումը ըստ կատարողականների, եւ դա մինչեւ տարվա վերջ պետք է այս գումարները սպառվեն։ Տեսեք նախարար, տեսեք, պետպատվերի սառեցման հետ կապված ձեր ներքին հրամանը մենք հրապարակել ենք, դուք սկզբում հերքել եք։ Ինչն է հերքել։ Մենք հրապարակել ենք գործակալության կողմից իջեցված հանձնարարությունը, որ պետք է հերքել։ Ես հենց այստեղ ներողություն։ Ես հենց այստեղ այս ամբյոնից ասել եմ, որ դա որևէ ինչ որ գաղտնի հրաման չէ հրապարակման, այո, նման ուրեմն շրջաբերական ուղարկվել է եւ ես ինքս հաստատել եմ, որը բան չեմ հետ։ Դուք շրջաբերական որ ուղարկել եք, ինչու այդ դեպքում քաղաքացիների դրացուցիչ չէր տեղեկացվել հաղորդագրությամբ, որ ֆինանսները վերջացել են։ Երկրորդը, եթե դուք հետաքրքրվում եք, միջև խնդրում եմ հավարտել, եթե դուք հետաքրքրվում եք միջև 2022 թվականը, այդ դեպքում ինչու մեր հրապարակումից հետո դուք նորից 1-2 միլիարդ գումար պահանջեցիք կառավարությունից, եւ հավելյալ հարց, դուք այսօր 24 միլիարդ եք պահանջել կառավարությունից կորոնավարակով բուժման նպատակով։ Մինչդեռ ամբողջ հանրապետությունում, այդ թվում պատերազմից հետո եւ արցախցիների Հայաստանում բնակվելու պայմաններում, մենք ունենք շատ ավելի ծանրաբեռնված հիվանդանոցային վիճակ, եւ դուք 1-2 միլիարդ ուզում եք հաստորեն պետպատվերի համար, մինչդեռ կորոնայի դեպքում ուզում եք 24 միլիարդ դրամ։ Այսինքն այս տարբերության համար եմ ես ուզում ընդգծում եմ այդ տարբերությունը։ Արդյոք համարժեք է նաև, մանավանդ եթե հաշվառնենք ու կարծեմ պարտքեր ունեն մտակած հիվանդանոցները։ Ներողություն եմ խնդրում, բայց դուք ոնց որ ելույթ եք ունենում, հարցի փորձեմ պատասխանել։ Ուրեմն տեսեք, ամբողջ ինֆորմացիան պատմում, որովհետև մանիպուլացնում է նախարարությունը։ Նախարարությունը որևէ բան չի մանիպուլացնում, կխնդրեմ հարցը ձևակերպելուց հետո լսեք պատասխանը։ Ուրեմն հունիսին մեր կողմից եղել է շրջաբերական, որը որ հորդորել է բժշկական կենտրոններին, ինչպես որ կարգն է, բժշկական օգնությունն ու սպասարկումը իրականացնել հերթագրման սկզբունքում, որը այդպես էլ պետք է արվի, եւ քանի որ մենք ունենք դիմելության աճ, առավել եւս մենք հերթագրման սկզբունքը շատ խստորեն պետք է պահպանենք։ Ինչի արդյունքում ինչի երբ որ թույլ տվեք ավարտեմ ես, ուրեմն երբ որ դիմելյության աճի տենդենսը մենք գնահատում ենք, համապատասխան դրան իրականացնում ենք միջոցառումներ, որոնք որ մի կողմից պետք է ուղղված լինեն ուրեմն ֆինանսական միջոցները եւ ծառայության ծավալները ըստ կարիքի ուղղելու, եւ առավել անհրաժեշտ ուրեմն բժշկական օգնությունը առաջնահերթ սպասարկելու։ Սա շատ կարևորագույն սկզբունք է եւ մենք դա պահպանելու ենք։ Ֆինանսական միջոցները չեն սպառվել, ֆինանսական միջոցները չեն կրճատվել, այլ հակառակը արվել են միջոցառումներ, որոնք որ ուրեմն հերթագրումների ճիշտ պլանավորման, առաջնահերթությունները ճիշտ դասավորելու արդյունքում մենք ունեցել ենք նաև հավելյալ միջոցների տրամադրում, որը եւ իրականացրել ենք եւ բժշկական կենտրոնները ապահովել ենք այն ուղղված եւ վերջացել ենք 100 միլիոններով Մենք որևէ պարտք չունենք հիվանդանոցներին, հիվանդանոցները գործում են իրենց պայմանագրային գումարների շրջանակներում եւ մեր պարտավորությունները սահմանափակվում են տվյալ գումարի շրջանակներում։ Ես ճիշտ եմ հասկանում։ Շնորհակալություն։ Չեմ սխալվել պետ պատվերը։
մեր պատմելի ֆոնդը չէ սխալ, դուք էլ ինքը կարծես։